Ջոցի ներածային օգտագործողների շրջանում ձերբումը կարող է զարգանալ կրկնակի ավելի արագ, քան չօգտագործողի մոտ։ Եվ այստեղ ներկայիս ժամանակաշրջանում այդ երևակի թեմակային այսպես դժվար հնարավոր է խոսել այն մասին, որ միավոր ապրող մարդը բուժման առկայության դեպքում կարող է ապրել այնքան, ինչքան նա կապրել էր առանց միավարակի, այսինքն կյանքի վերին սահման չի նշվում։ Հենց դա է, որ կարևոր է, որ ռիսկային վարկանքի ցուցաբերող մարդիկ տեղեկանան դրա մասին, չխուսափեն անցնել հետազոտություն։ Իսկ այս տարի գիտեք, որ ոչ թե մեկ օր է նվիրված ձեր դեմ պայքարին, այլ ամբողջ մի շաբաթ, նոյեմբերի 22-29-ը ընդանում է եվրոպական շաբաթ, հետազոտվիր և տեղեկացիր խորագրով, որին միացել է նաև Հայաստանի Հանրապետությունը, մենք միջոցառումներ ենք անցկացնում, ձիայի կարգավորման հանրապետական կենտրոնը, տարբեր հասարակական և միջազգային կազմակերպությունների հետ համատեղ, Հայաստանի տարբեր քաղաքներում, մարզերում, Երևան քաղաքի բուհերում, տարբեր վայրերում միջոցառումներ, որից հետո անմիջապես առաջարկվում է երիտասարդներին անցնել միջոցառումի ցեղը, դա կարող է լինել ֆիլմի դիտում, ասենք թատրոնի ներկայացում, միանգի վերաբերյալ թեմայի ինտերակցիա, որից հետո առաջարկվում է երիտասարդներին անցնել միանգի վերաբերյալ խորհրդատվություն և հետազոտություն արագ մեթոդով և ստանալ խորհրդատվություն և պատասխան իրենց կարգավիճակի վերաբերյալ։ Եվ ինձ ասեմ, որքան էլ ասենք կան մտահոգություններ, որ կարող է չարձականք են, քաշվեն, ամաչ են անցնել հետազոտություն, բայց տասնյակ երիտասարդներ ամեն միջոցառումից հետո դիմում են հետազոտության։